Ինչպես գիտենք, կառավարությունը բացասական եզրակացություն է տվել 2017-ից 2020 թվականների մասնավորեցման ցանկից մաշկաբանության և սերավարակների բժշկագիտական կենտրոնը դուրս բերելու օրենքի փոփոխության նախագծին։ Իրականում այս նախաձեռնության հետևանքները վերջնական գնահատական չեն ստացել, և տնտեսական հանձնաժողովում դրական քվեարկել է իմ մոտ ավելի շատ հարցեր առաջացրեցին, որովհետև իմ կարծիքով տնտեսական հանձնաժողովում քննարկվող նախագիծը, եթե չուներ ոչ մի տնտեսական վերլուծություն, չուներ նաև ապագա։ Բայց մի քանի, այսպես ասած, վախենալու հիվանդությունների անվանումներ հնչեցնելուց հետո, կարծես թե պարզ դարձավ, որ նախագիծը այնքան կարևոր է, որ կարելի է հավանության արժանացնել։ Իսկ ինչ վերաբերում է այս նախաձեռնությանը, ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել մի շատ կարևոր հանգամանքի։ Երբ առողջապահության նախարարության նախաձեռնությամբ հաշվի առնելով ռազմավարական նշանակությունը մասնավորեցման ցանկից ուրուսկաբանության և ուրուսկաբանական ազգային կենտրոնը և ճարագայթային բժշկության և այրվածների բժշկագիտական ազգային կենտրոնը դուրս բերելու նախագիծը քննարկվում էր պարոն Զեյնալյանի գլխավորած հանձնաժողովում, այդ ժամանակ չի առաջարկվել դիտարկել այս կենտրոնի մասնավորեցման ցանկից դուրս բերման հարցը, քանի որ այդ դեպքում չկար նույն ստրատեգիական նշանակությունը։ Առողջապահության նախարարությունը չի տեսնում այս ընկերության զարգացման հեռանկարը որպես առողջապահության նախարարության ենթակայությամբ առանձին մասնագիտացված կենտրոն։ Առողջապահության նախարարությունը նպատակահարմար է գտնում, որ այդ կազմակերպությունը պետք է գործի որպես բազմապրոֆիլ և բազմաֆունկցիոնալ բժշկական կենտրոն, որտեղ համաձայն պարտադիր պայմանի մշտապես պահպանվելու է համապատասխան պրոֆիլով բաժանմունք և դրա արդյունավետ գործունեության ապահովման համար պարտադիր նախադրյալ է ֆինանսական մեծ ներդրումը, որը այս պահին շատ խիստ անհրաժեշտ է և հնարավոր չի ապահովել առողջապահության նախարարության բյուջեի շրջանակներում։ Ավելին, ներկայումս բժշկական կենտրոնի շենքային պայմանները խիստ անբարենպաստ վիճակում են, և նման պայմաններում բուժօգնության տրամադրումը բնակչության շրջանում բացասական անդրադարձ է առաջացնում։ Կարևոր եմ համարում շեշտել, որ մենք համարում ենք, որ մասնագիտական զարգացումը ապահովելու համար պետք չէ մասնավորեցման ցանկից դուրս բերել ընկերությունը։ Հարգելի գործընկերներ, կարծում ենք այս նախագիծը դեռ թերի է և ոչ լիարժեք, լիագումար նիստում հավանության արժանանալու համար։ Համոզված եմ, ինչպես տնտեսական հիմնավորման, այնպես էլ նեղ մասնագիտական ուղղությունների զարգացման ձևաչափի բացակայության հիմքով այն չի կարող ընդունվել ձեր կողմից։ Խնդրում եմ առողջապահական ոլորտի մասով օրինագծերի նախաձեռնության ընդունման ճանապարհին հաշվի առնել ոլորտի լիազոր մարմնի դիրքորոշումը, քանի որ մենք ավելի շատ ենք տիրապետում ոլորտում առկա խնդիրներին և դրանց լուծման եղանակներին։ Կոչ եմ անում դեմ քվեարկել դերևս թերի և ոչ լիարժեք այս նախագծին, որի ընդունման նպատակահարմարությունը, ինչպես արդեն նշվեց, բավարար հիմնավորված չէ։